Լավ, չի որ այս ամեն ինչը բաց է տեղի ունենում եւ մենք որևից Հայկի մոտ ընկերներից մեկն է եւ որևից է մենք իրար մեջ խնդիր չունենք, քննարկում ենք հարց ի բարերություն Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Ես լսում եմ իր կարծիքը, շատ հարցերում լսում եմ եւ ընդունում եմ, ինքը վստահ է իմ կարծիքը։ Ասեմ խնդիրը որ ես կարամ գնամ։ Չէ, չէ, չի պատասխան։ Ահա, բարձ ես թե 5 հերոստանկերություն, լավ է։ Այո, լավ է։ Դու չեք անդրադարձել դատարանների հետ կապված միջադեպ, ամեն դեպքում հրապարակային չեմ։ Ինչի՞ պետք է անդրադառնամ։ Ինչպես է գնահատում միջազգային կառույցների, նայ կնդիմությունը ասում է, որ սա ուղի խարված է Հայաստանի հեղինակության ժողովրդավարությանը, որտեղ փորձարարի օրենսդիրը միջազգային անդիմությունը նաև միջազգային հակարակն է ասում, դրա համար անդիմությունն են հիմա։ Հիմա նաև տարբեր գնահատականներ են հնչում Եվրախորհրդից, տարբեր միջազգային կազմակերպությունների ձեր գնահատականը որ դուք ասում եք, տարբեր գնահատականներ են հնչում Եվրախորհրդից եւ միջազգայինից եւ վերում եք անդիմության տարբերակը։ Ես ձեզ հակադարձեմ հետեւյալով։ Տեսակ թե Սպիտալսկու հայտարարությունը, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան հայտարարությունը եւ միջազգային ձեր ասած տարբեր արձագանքը, ընդդիմության վերաբերմունքը կարծում եմ շոկային եւ պահիտակ էմոցիոնալ վերաբերմունք էր։ Հայաստանի Հանրապետությունում նույն ընդդիմությունը երևի չի հլը ընկալել, որ ժողովրդին է պատկանում իշխանությունը, ոչ թե իշխանության գործադիրը, ոչ թե իշխանության օրենսդիրը, այլ նաեւ դատական իշխանությունը։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Այսինքն, եթե վաղը չէ, այսօր ազգային ժողովից դժգոհ լինեն, նույն ժողովուրդը պետք է հավաքվի եւ գնա։ Եթե դա ժողովուրդն է, այո, կարող է հավաքվի եւ ցույց տա։ 1100 մարդը ստատիստիկայի մասին։ Եթե ներողություն խնդրում, ներողություն խնդրում, այդ 1100 մարդը ինձ հիշեցնում են բանի ժամանակ, Սեր Սարգսյանի ժամանակ, որ ասում են, դե լավ հրաապարակում։ Ես ներողություն, ես չեմ ասում հաշվարկը ճիշտ չի, մի տարեք ձեր ուզած, ես ձեր արդեն հերոստալիկում ապացուցել եմ, որ ինչ չի լինում, տանել ձեր ուզած ոլորտ, մի ոպե վերջացնեմ։ Խոսքը գնում է նրա մասին, որ ակցիա է եղել, որը վերաբերվել է ամբողջ հանրապետությանը եւ որևիցե մեկի մոտ կարծում եմ կասկած չկա, որ պարոն Փաշինյանը եւ իմ քայլը Դաշինքը ցանկության պարագայում հանրապետության հրապարակը նորից կլցնի, որովհետեւ մենք ժողովրդի հետ համագործակցում եւ ներկայացնում ենք Հայաստանության ժողովրդը։ Ես կրկնում եմ, ես կարող եմ կրկնել, որ իմ կարծիքով որևիցե միջամտություն չկա, դա քաղաքական ակցիա, ի դեպ նման քաղաքական ակցիա տեղի ունեցա նաեւ հեղափոխության օրերին, այսինքն ես անձամբ մասնակցել եմ Վազգեն Սարգսյանի փողոցում գտնվող վերաքննիչ դատարանի գործնեության սահմանափակմանը, մենք սահմանափակել ենք գործադիր իշխանության ներկայացուցիչներին եւ այլ եւ այլ, դե արդեն շատ ենք խոսում դրա մասին, մեր գործընկերելի հարցներ, հա, ես կարծում եմ պատասխանել եմ։ Հազարավոր քաղաքացիներ այդ օրը դուրս չեկան փողոց։ Ինչ կարիք կար հազարավոր քաղաքացի։ Վարչապետի կողմից կոչ էր եղել, բայց ընդամենը ասում էր 100 հազարավոր քաղաքացիներ դուրս եկել։ Նա ասել էր անխտիր։ Հարգելի՛ս, կարծում եմ այն քանակը, որը որ եղել է եւ որ այն փաստը, որ բոլոր դատարանները այնուամենայնիվ շրջափակված են բողոքող քաղաքացիներով, խոսուն է, եւ եկեք, իսկ եթե 2100 լիներ կամ 50000 լիներ, այս խոսակցությունները, որը որ մեջ բերվում էր, տեղի չէին ունենալու, այսինքն այդ ժողովուրդը հաշվեցինք, մենք որ քայլերը սկսում ենք 13-10 հոգով էինք, բայց այնուամենայնիվ ներկայացնում ենք, չէ՞, մարդկանց համընդհանուր կարծիքը, որը ի վերջո նպատակի իրագործման բերեց։ Ոստի եկեք այդ քանակը, ես ներողություն եմ խնդրում, պետք է ներողություն եմ խնդրում, պետք է 12-ին արդեն պետք է լինեին ցավը տան, ես ձեզ արդեն պատասխանեցի, եկեք ձեր այդ առանձին ես հարցազրույց անեմ, խոստանում եմ, հա։